Հայաստանը կարավարություն ալևս ճունի, ինչ չի կատարվում սահմանին։ Հայաստանի ռազմաքայպետի խոսնակը եւ պաշտպանության նախարարությունը հերքել են տեղեկությունը, թե ադրբեջանցին զորականները ներխուժել են Սոտքի vosku հանկարծ, որը հայաստանի հարաբերության տարածքն է։ Միաժամանակ համաշնցում հայտնվել է տեսանյութ, որտեղ նշмарելի է, որ նրանք հանկի մատույցներում են։ Այդուհանգից ադրբեջանցիները բաբական առաջացել են այն դարպասներից որ նախորդ էին դրվել էին Խարվաճարի շրջանի ժամանին։ Դարպասները կոտրելու եւ առաջ գալու մասին հայտարել էր նաեւ падգամավոր Թագուի Թովմասյանը։ Ըստ երկությունների ադրբեջանցիները պահանջում են դարպասները դնել ավելի հետ։ Հայաստանի տարածքում։ տարածք, Նոեմբերի 9-ի Երակոհում համազգանակրից հետո ոչ միայն Արցախի շփման գծում, այլ նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի վտանգավոր իրավիճակը։ Արցախում Ադրբեջանցիների հետ պայմանավորվում են ռուս խաղաղապահները։ Այդ մասին գրառում է լրագրող Էդի Գվադասարյան, թե Հայաստանի, թե Արցախի կառավարությունները այդ առնչությամբ չեն տվել հոդաբաշխ բացատրություն, թե ինչպիսի՞ն է վիճակը եւ ինչ աստիճանի է, հայկական պատասխանատվությունը։ Ընդհանրապես հայկական կողմ եւ իրավունք կա, թե ոչ, հոդաբաշխ բացատրությունների բացակայությունը սակայն հուշում է, որ չկա այլապես կլինեին բացատրություններ։ Նման իրավիճակը Պաստորը նաև Հայաստանում։ Հայաստանում Պաշտպանության նախարարություն կամ ԱԶԿ, որոնց օրինակ պատահանատու պետք է լինեին Խարվաճարի սահմանին դրված դարպասների եւ դրանց պահպանության համար։ Խնդիրը ոկայն չէ, սոտք հասեր են թե ոչ։ Վերջին հաշվով հայտնի է, որ սոտքի հանքավայրը շահագործում է ռուսական ընկերություն, եւ այդ ընկերության համար եական տարբերություն չի լինի, թե որ երկրի տարածքից է արթնանու ոսկին։ Դրա մասին պետք է մտածի Հայաստանի կառավարությունը բաց ոչ միայն հանկի, այլ նախ եւ առաջ դարբասի մասին, հայաստանի դարբասի։ Հայաստանի կառավարությունը դիվիճակի ապահովել երկրի տարածքային ամբողջությունը ու անվտանգությունը։ Եթե այն հանձնված է ռուսաստանի, ապա պետք է հայտարարել այդ մասին եւ լուծар վեր չմսխելով պետական միջոցները։ Եթե ոչ, ապա կան պետք է իրացնել պարտականությունները ներկայացնելով հայաստանի քաղաքացիներին դրա համզիջ փաստեր։ Կամ հերանալ շտաբ ձևավորելով նոր կառավարություն, որը կարող է արակ քայլեր իրականացնել Հայաստանի ինքնիշխանությունը վերականգնելու ուղղությամբ։ Ուկրաինան Արցախից հեռու է միայն աշխարհագրապես, վտանգավոր լարում։ Ռուսական Սպուտնիկը հայտնում է, որ Դոնբասի ինքնահرճակ հանրապետության օթային սահմանների մերձակայքում նկատվել են թուրքական արտադրության անօթաչուներ, որոնք պատկանում են Ուկրաինայի զույին։ Կրեմնի խոսնակ Պեսկովը նախորդին հայտարարել է, թե չի կարծում, որ կան այդ ուղղությամբ իրավիճակի լարման պատճառներ, կամ հավանականություն։ Միաժամանակ, ցանկան ռուսական տարբեր շրջանակներ, Telegram ալիքներ եւ անգամ հաճորեն պետական գործակալություն տալիս են ազդակներ, որ իրավիճակը այդ ուղղությամբ լարվում է։ Ավելին, լարվածության աճի մասին օրեր առաջ հայտարարել Դոնեցկի ինքնահռչակ հանրապետության ավագ ղործնախարարը, նշելով, որ հրատեթարի խախտումները հաջակիացել են եւ կանձող։ Նշվում է նաեւ, որ ուկրաինական կողմը սահմանին կուտակում է նաեւ ծանր տեխնիկա։ Միաժամանակ Չնայած Պեսկովի հայտարարությունը ռուսական կողմը նոեմբերի 26-ին հայտնել է մարտահարիսական օկնության 100-րդ շարասյան մասի, որը ուղղවորվել է Դոնբաս։ Հարկանշականը այստեղ այն է, որ ուկրաինական կողմը տարիներ շարունակ մեղադրել է Ռուսաստանին, որ մարտահարիսական օկնության անվան տակ տեղափոխվում է սպառազինություն եւ ծանր տեխնիկա հատկանշական է որ ռուսաստանը հայտնում է 100-րդ Շարասյան մասին։ Հատկանշականը իհարկե կը լորթիվը չէ, այլ իրավիճակի լարվածության աճի հնարավորության մասին խոսակցության ֆոնին մարտահարական Շարասյան մասին հայտնելը։ Այսինքն ակնարկը որ ռուսաստանի դաշնությունը քիչ հավանական համարելով լարումը այդ ուղղությամբ պատրաստվում է դրան։ Ամբողջ հարցը այն է, սակայն թե պատրաստ է արդյոք ռուսական կողմը турքական անութաչուների դեմ պայքարին սայ տրեպս գլխավոր հարցը որովհետև այսպես ասած այս ռուսական զենքը կամ ռուսական պաշտպանական համակարգը արցախում ըստ էության երրորդ ճակատությունը գրեց թուրքական անոթաչուներից առաջինը իդլիբում հետո լիբիայում արցախում եւ տեղեկություններ են շրջանառվում որ ուկրաինացիները ողջavorվել են հենց այդ շարքից եւ կարծում են որ հնարավոր է ռազմական խնդիրներ լուծել իրենց այստեղ կասկած չկա որ կիևին ողջորում է անկարը Դերևս Արցախի դեմ պատերազմի օրերին Էրդողանը ընդունեց Զելենսկու եւ բայրաքթարները այդ հանդիպման առանցկում էին։ Միաժամանակ հայտնի է, որ պատերազմի ժամանակ ադրբեջանական կողմում գործողություններին հետևել են նաեւ Ուկրաինացի մասնագետներ։ Թուրքիայի մոտիվը միանգամայն հասկանալի է՝ ճնշում Ռուսաստանի վրա քաղաքական պայմաններ դերադրելու համար։ Եվ այդ պայմանները անշուշտ կարող են վերաբերել նաեւ վստահաբար վերաբերելույն ոչ միայն արևելյան ուկրաինային, ավելին անկարան թերևս այս փուլում ուկրաինայի ուղղությամբ առանցապես խորանալ չի հել պատրաստվում, բայց լարում առաջացնելով այդ ուղություններում պայմանը դրել ռուսաստանին կարող է փորձել միанկամայն, իսկ դա նշանակում է, որ ուկրաինական ուղղությամբ լարվածության աճի համ դեպ շահ զգայուն կարող է լինել իրավիճակը արցախում, ոչ թե ռազմական, ապա քաղաքական իրավիճակը։ Այսինքն Ուկրաինան այդ ԱԹՄ-ով հերո կարող է թվալ միայն աշխարհակերտից։ Բարի երեկո, հայերջան։ Բարի երեկո բոլորին, հուսով եմ որ լավ եք ճե, բայց գոնե նորմալ վիճակ আ բոլորիս մոտ ու ժամ առ ժամ ինչ որ բան փոխվում ու սկզբից սկսեմ սոտկից հետո ազգային ժողովից հա սոտքում սոտկի հանկին մոտ կան ազերներ սոնքի սոտկի հանկի մեջ չկան դերևս ես չգիտեմ հիմա հետագա ինչ ցույց կտա քանի որ տեղում չէ մահագին հերոեմ սոտկից բայց անընդհատ կ հերախոսակապով ճշտում ենք ինչ կա բարի երեկո բոլորիդ բարի երեկո զոյա ջան բարի երեկո լարիսա ջան Բարի երեկո բոլորիդ։ Ա, Մի հատ ուզում եմ անցնեմ այսօրվա Իչակի սերիալի վրայով, Ազգային ժողովու Իչակի սերիալն է։ 7-ը ժամ նստում ենք, նայում ենք, որ մտածում ենք կարող է այդ դեբիլները մի նորմալ բան ասեն։ 7-ը ժամ նայում ես, հետո տենում ես, այն մեկը նրան աթորի համար սարկում տրիապկա, այն մեկը նրան սարկումա ապոլիշոր ու ոչ մի ռեալ բան չես լսում ամբողջ 7 ժամվա մեջ։ Հետո սկսում են Ժան Բելմոնդոյի դերեր տանել, հետո շմայիսեն խաղում, հետո այդ հետ վերջի չրփոցիներին են ուզում նմանվել, այսինքն մենք ոնց էս ան Մենք ո՞նց էս ոչ մի բաններին բացատրենք, որ մենք այտենց սիրտ չունենք, որ այդ կապիկությունները նայենք։ Ոչ մի ռեալ բան չլսեցինք, որ մի հատ մեկը խոսար, կարացել են գոնե մի հատ գերի փոխանակեն, կարողացել են մի հատ հարց այս պահին լույս ժողով են, Ժողովուրդ ջան, դիմեն ասեն, հայեր ջան, ընտրել եք մեզ մենք եկել ենք քաշ ենք եկել ձեր տարածքներով խնդրվել ենք նվաստացել ենք որ մեզ ցայնտակ դարել ենք ամենավերջի տряպկեն որ մեզ ցայնտակ մեկը բան չի ասում ու часу այժմ говоруջան այս հարցը լուծել ենք որտեղ դուք մեզ ցայն եք տվել որ լուծենք որ ձեր համար ինչ որ հարց է լուծենք օրենքներ ընդունենք չգիտեմ մի բան անենք մեկն էլ հանկարծ կոմայից հետա եկի ասում Ասում եմ, 10 ցոր դուք 10 ցոր գնացել եք փիլակյանների կճռցնում օպերայում, չեիք հիշում որ ռազմագերի կա։ Հիմա եկել է կելա, ու մեღադրում է ինչ որ մեկին, որ ինքը ռազմագերիներով չի զբաղվում, կամ պետությանը, կամ չգիտեմ, կամ ինձ է մեღադրում օրինակ։ Բա ձեզ ինչի համար են ընտրé։ Ձեզ ամեն սարկելեն էս անջատը միածայինը ազգային ժողովը սարկելեն բան հայ ադրբեջանական պատերազմը բան ենի մեկը հայերն են մեկը ադրբեջանցիներն են արայս ժողովուրդը պիտի նայ տեսնա որ դու կنده միասին եք միասնական եք միա համուր եք աթորի համար ելիքա հետև تاک մեկ արմեն դեպքում այդ աթորը ձեզ չենք տալու նախորոք ասեմ իմանանք դա տվողը մենք ենք չէ՞ ժողովուրդը Մենք Ձեզ աթոր չենք տալու, ժողովուրդ, մի քերեք իրար, հանգիստ եղեք։ Մենք որոշելու ենք, ում կարանք տանք, ում կարանք չտանք։ Չեմ կարո Մարփինե ջան, ես ուղարկում եմ քեզ, դու մեկ այլի չես կարո մտնես եթե։ Կոմոդից ինչ որ բան բլոկա։ Всё, ես քեզ չեմ էլ տեսնում դաժե այստեղ կոմենտարիաների մեջ, որ միհատ է փորձեմ տալ։ Դու ուղակի մ件事情, մի դուրս արի մի հատ էլ մտի նայ, որ կարող է ես տեսնեմ քեզ։ Կներեք։ Նայ։ Ա- ես զարմանում եմ ուղղակի։ Հարցը վերաբերվում է միայն այս պահին ռազմագերիներին ու Հայաստանի հանրապետության սահմանին, նայեք։ Ես մի բառ չլսեցի, որ դու կտես սըս, ասենք ուղղակի սենց ելույթի ել մեջ միտողով սենց ասում եք, որ յանի տեսեք մենք էլ ենք անհանգստանում։ Անհանգստացող մարդը 10 օր չէր այդտեղ ճղեր իրան, եղած չեղած հետևով, չգիտեմ ինչով, ինչով ճղեր իրան, որ ինչ որ մեկի փողերը պայր կամ գործը պայր կամ գործարանները պահեր։ Դուք всё, այդ մասը բաց թողիկ։ Չէ կարել։ Ու էդի հա մենք սենց ճպծնել ենք, ցե ճակատին, որ դուք 10 օր այնտեղ բան եք անում աթորակրիվեիկ անում հիմա ժողովուրդը ձեզանից մի բան է ուզում արա միասնական եղեք միասնական ցույց տվեք մենք որ մտնում ենք այդ եթերը ձեր դուպոյ դեմքերը նայելու այդ դուպոյներ ցույց տվեք որ դուք միահամուր եք միասին եք մենք հասկանանք որ դուք վերջապես ըտեղ վերևներում ամբողջ ոտերով հավաքվածներ պարքեվա վճար ստացողներ Էդ որ ասում են ապարքեվա վճար, էդ իմ քայլին չի մենակ վերաբերվում է, որ դուք դրանց մեղադրում եք, դուք էլ եք նույն ձև ստացե։ Բախի մի օր չեք հրաժարվել դրանից։ Խնիոր չեք ասել, մենք չենք ստանում, թողեք էդ կաստայում, բան քարտից հետ փոխանցեիք։ Բա նիա դա էնց ակցիան եիք։ Հեշտա չէ միշտ ուրիշին մեղադրելը։ Իման այդ ինչ եմ ասում։ Էլի եմ ասում։ Մի օր շատ մոտ է այդ օրը, որ, որ պատասխան եք տալու, այն ավել pakas գրելու, խոսելու կամ էլ առանց անուններ տալու հաչալու համար։ Դուք ունեք այդքան անվանական բան ասեք, անվանական։ Ու տեսեք ոնց էք տրակում տրակումի նկատի չունեմ լիմոնջիկը կգցեմ մեջներդ կտրակեքը չնայած կտ մի օր կարողա դրանն է հասնի բայց կտրակեք ձեր թեմաներով դուք այնքան կեղտոտ եք հասկանում ես այնքան թեմաներ ունեք այնքան քակերեք կերը հիմա եկել եք երկու տարվա հələ ոչի բան իրանից չներկայացնող երկու տարվա պատմություն ունեցող իշխանությանը բռնել եք sense դրել եք ու չի կանոմ Ինձ հարցա ցակու, մի հատ հարց, կարագ պատասխանը տակ։ Ինչի են սաղ վարված Նիկոլից։ Ուզում եմ հասկանամ այդ հարցի պատասխանը։ Ինչա Պուտինը Վարվաց Նիկոլից։ Ինչա Ռոբերտը Վարվաց, Մյուսը Վարվաց, Մյուսը Վարվաց, Ալիևը Վարվաց, Էրդողանը Վարվաց։ Ինչի են Վարվաց Նիկոլից։ Տուպոյներ, ես ձեզ հարց եմ տալի, պատասխանը ուզում եմ իմանալ։ Ուզում եմ գրեք այդ պատասխանը, ուզում եմ զանգեք, ասեք իմ համարը բոլորը տուն եք, ասելի կունեք, կարագ զանգեք։ Ուզում եմ իմանալ, ինչի համար են Նիկոլից Վարվաց։ Դուք գոնե գիտեք այդ պատասխանը։ ՈւԵս Ձեզանից պահանջում եմ առողջ պատասխան։ Ոչ չեմ պահանջում, որ մեկը ասի՝ զոմբիները, չգիտեմ, ինչ է, պիցա կերներ։ Զոմբին ձեր մամանա, պապանա, որ անզգուշության արդյունքում ծրթվել եք դուք։ Ինձ առողջ պատասխանը պետք։ Ինչի համար են վարված Հայաստանի հանրապետության ժողովրդի կողմից անտարված նշանակված մարսպետից վարչապետից գիտեիք ինչի որովհետև իրանք ոչ մեկ այդ թվարկածներս ու դերբոլորը աշխարհի մասշտաբով չունեն ժողովրդի սս այն պինդ ողնաշարը որ կազմած է վարչապետի հետեւը չունեն ոչ Պուտինը ունի Ա կանաթ այս եղանք, ոնց ժողովուրդը հելան, ոնց ջարդին, քշրին, քաշին, չնի դեմ ինչ էր արին, տարան շփրտի միանի վրա ձեները կտրեն նստան։ Ոճ 1 ունի Նիկոլ Փաշինյանի ողնաշարը ժողովրդի։ Ա ողնաշար ես համարում ժողովրդին հետեւը կանգնած։ Ոճ Ալիևը ունի, ոչ Էրդողանը ունի, ոչ N1-ը ունի, ոչ N1-ը ունի։ Դրա համար բոլորի համար աշխարը ինչ, ինչի է, է, ինչի՞ համար է մարդ, Вообще ինչի՞ համար է տանիքը կանձվում, պետությունն էն, նախանդի ժողովուրդ, նախանդի, չունեն այդ սերը, այդ զգացմունքը, այդ նվիրվածությունը, տես, այսքան հلې մեդ նայեք էլի, այսքան փող են thapiում։ Սargs գիտենք, որ ինչքան փող են սրանք thapiում։ Դե գողացած փողերա շապ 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 կարան ամեն ընտանիքի մի միլիոն մի միլիոն չ 100000 դոլարով կարան Հայաստանում ամեն ընտանիքի այս պահին բաժանեն այ այդքան թալանել են ու իրանց հլը մի 15 այդքան էլ մնա այ այդքան թալանել են երկիրը այսքան փող են բաժանում այսքան կաշառում են այսքան գալիս են լպծում են պատեզդից ոչ էլ կո welcom կա� polishori դեմը Էսքան զանգում են, էսքան խնդրում են, այդքանին հեղափոխում են վերբով կանանուն իրանց.com, ոչ բոլորին դե։ Բայց մեկա չի ստացվում, ժողովուրդը իր ընդrealի կողքնարա։ Հետևով էլ բոմբ գցեք չի լնում, հասկանում ես։ Ո՞նց ասել իմ հյուր պուճուրիկ արցախցի Ալեքսը։ Չենում։ չի Կարո՞մ չին։ Ո՞տենց էլի տարբեր ձևով։ Ինում չի։ Ինում չի, չե ասում էի, հա։ Սիրում չեմ, ես քես սիրում չեմ։ Արա մենք ձեզ սիրում չենք, արա, նախքին տականկներ, ստորներ, ախրեն որ ասում են բանը, Մարուկյան Վալոդիկը Քեզ бас իրեն կլնի որ սիրեն։ Կարա ձեզ սիրել չի լնում։ Հասկանու՞մ ես ոնց նայեմ ես։ Դաժե այդքան փող ունեք, ի՞տո՞ մեկը մենք ձեզ չենք սիրում ու չեն կընտունում։ 2-ս ու 5 տարի առաջ ձեզ դեպորտեն կարը։ Ամեն տեղից դեպորտեն կարը։ Հերիքա, թողեք այս պետությունը խելքի գա, թողեք մի հատ հասկանանք տենանք ինչ ալնում, մի հատ թողեք։ Ամբողջ սփյուրքով մեկ մարտիկ հավաքվել են, ընդ էլեք մըծրե։ Անտեղ էլ այսքան տարի, այնքան է կեր է իրար հետ։ Դաշնակ Հայաստան, դաշնակ Հայաստան։ Այնքան է կեր է իրար հետ։ Հիմա փորձում ենք փոխել սփյուրքը, Ֆրանսիան, Հոլանդիան, Բելգիան, Հունաստանը, Ամերիկան։ Փորձում փոր, ենք դաշնակներից հետ վերցենք։ Շատ խորնա է ձեր արմատները, բայց այտա կանդելու ենք։ Որիշ տարբերակ չկա։ Ժողովուրդի իմեջում բան էի գցել։ Ֆրանսիացի մաս շատ լավ երիտասարդ արմեններ նամակ պատրաստել։ Պետք է մտնեք on-line գրանցվեք։ Խնդրում եմ մտեք ամբողջ այդ կետերով, անցեք գրանցվեք։ Այդ նամակը գնալուա մեր ռազմագերիների համար պետք է ավո պատասխան տեղ հասնի ու փորձենք նայվ այդ մի այդ ձևով։ Ես չեմ ասում, որ մեր բոլոր առած ձևերը կհասնեն արդյունքի, բայց եթե անում ենք գոնե 20 կայլ, 20-ից երկուսն էլ հասնի արդյունքի ու ուրեմն մենք արդեն գոհ ենք։ Աննա Մանուկյան ջան համաձայն է, մարտի ինչքան պետքա խմի, որ դրանց սիրի։ Չես կարա այդքան է խմես։ Չես կարա, ինչքան ուզում ես խմի, կարող ես ու նտանի քնես, բայց դրան չես կարա սիրես։ Դրանք մի այլ կերքի։ Քվազի մոդոեն։ Դավաճան բարի Բացատրությանն եմ սպասում, հələ ոչ մեկ չգրում նամակներով, ոչ էլ ասում են զանգերով։ Ասում եք, Դավաճյան, ես սպասում եմ Նիկոլի Դավաճանության ձեր բառերը, ձեր terմինը, ձեր բացատրությունը սպասում եմ։ Տվեք, ժողովուրդ այդ բացատրությունը։ Արա, մենք էլի ասեք հասկանանք։ Ոչ թե գնացեք ամբա գորգոր ընդեղից այդ բեմից հայտարարություններ արեք ու առանց մի հատ որևէ խոսքին փաստեր ներկայացնելու։ Դավաճանն է, է ու վերջ։ Արա որ դուք դավաճան եք, փաստերով նշած է։ Ես պրոստո զարմանում եմ թե դուք ո՞նց եք մինչև հիմա դեռ ազատության մեջ։ ԱԱՊՊԾ-ը էլի չկա։ Արա մեռել են, 탈անելով դրան 28 տարի, մինչև հիմա քեք թողում դեռ ազատության մեջ։ Այս հայացքը պահաջում է, որ դուք այդ տականքներին տանեք փագեք, արա քեք թողում։ Էլի դուք ծախվակ։ Ինչ են մինչև այսօր ազատության մեջ դեռ։ Կառավարությունը փոխվեց, ի՞նչա փոխվա, ի՞նչա փոխվա։ Ինչ են մինչև այսօր դրանք ազատության մեջ։ Մեկելեն եմ ուzum հիշացնեմ ազգային ժողովում որոշ կարկառներ, ղազագիրներ, ասում էին որ բան ара։ Ռազմական դրությունը հանեք, ողելեք, որ չհենենք միտինգ անենք, այս անենք ակցիաներ անենք, այլ խելառանտերն էլքի դուք ո՞ր օր ակցիա չեք արա ու միտինգ չեք արա։ Հիմա տեսա՞ք, որ ռազմական դրությունը պետքա, թե պիտի գայ սոդքի հանքը վերցնեին, նոր հասկանայիք, թե ուզում եք գարզոդից ոսկու գործանը վերցնել, Ձե շարկերում էլ կար նստած մարդ, որը շատ քելացիա, Իրանից գոնե հարցրեք, ոչ խոսում ա ոչ լսվում ա։ Կամ ի՞նչ մի ակլորացել էիք, հարցակվում էիք, այն գևոն էլ հելնում էր, իրան վրոդի բռնում էին չէին թողում, թող։ Նորաջան, թող թող հելնի կռիվանի, տեսնանք այտիշ կռիվանում։ Ճապերը ճանցնեք։ Ես զարմանում եմ, թե Վարչապետի համբերությունը այսքան շատ է։ Ինչո՞ւ է այդ բաժակը չի լեսվում։ Այրա մի հատ հանկարծ կանչեց Երևան։ Ասեղ քցելու տեղ ճիլնելու։ Ու մինչև Երևան հասնելը ճամփեքին ջարդելում են գալու, խելոք մնացեք։ Երբոր մի հատ լուր եղավ, ասեղ քցելու տեղ չի լինելու։ Խելոք մնացեք։ Ես գիտեմ, որ դուք ադրբեջանամեդ գործողությունների PR-իքն ներ եք, ներկայացուցիչն եք, եսիմ ինչն եք։ Հիմա այդ վախտը չի, այ ձեր ցավը տանեմ, դուք էլ հետ եկեք Հերիքա, ոնց որ Եհովայը եվ կաննեք ճակերտավոր։ Արփինե ջան, ես գիտեմ, որ յանք խուրջան են ոչ թե ազգային ժողովի падգամա որ, ու դրանց վերջի արդեն ձեր բանն է Game over Nike, հենեք մաքրվեք իսկականից հազանտրություններ անենք։ Զզ այն նախկիններից զզվում էին, նա ենք, հա? Բայց գոնե նայmegen որտեւ բանը հետաքրքիր բաներ էին անում։ Անտեղ Սերյան Սարոյան, Մավել Գրիգորյան, Շմայսբա։ Հելում են, խոսում են, տենց մենք էլ նայmegen ծիծաղում ենք, ոչ թե ք الخلقին mod բաներ էրը լնու։ Դուք դաժ էդ չեք կարող։ Հերիք չի որ ոչ մի բան չեք կարող, դաժ էդ չեք կարող։ Չգիտեմ Աստվածիմ։ Այն բանն էլ հացադուլաանում են խեղճ նվազը, փուճուր մուճուռակնուցներով իմ նման։ Ես եթե հավատում եմ, որ դու հաց չես ուտում, տերը վկա։ Հիմա կարող է սխալեմ ասում, թող Աստվածին դների։ եթե, եթե ես մի վարկյան հավատում եմ, որ դու հաց չես ուտում, դու կտելու ու համար ռոկ տալի, դու ոնց կարաք չուտեք։ Ան էլ դուք։ Աղբերտ ասում են, բանա, վայն, բանա, պաշտոնության նախարարությունը, ի՞նչ է մինչը որտե աշխատում, ի՞նչ է աշխատով, մինչավ, վայնի մարտա։ Արա դուք լրիվ սարոյան եղբայրներն եք։ Դուք բոլոր նորմերին համապատասխանում եք դաշնակցության պաստորեն։ Էտել է կնենց արա որ բռնի հետը։ Ես որ ոչ մի հատ կին եկավ բանը, Պորտը ճպծրեց ճակատին։ Այն մեկն է եկել էր ախպերս, մորքուրս, հայրս, քեռիս, եսիմովով, ի՞նչ էն, էն։ Հասկացանք, լավ, այնտեղ անվորա գրված սցենար էր։ Ճափից դուրս անվորա գրված սցենար էր, ճամցավ։ Այդ կուտնել չկերանք։ Իմանալով ավելացնեմ, ինչ որ չեմ ասի հիմա անվանական, բայց բաները կա ֆոտո, սքրինշոթները ողելեմ։ Զանգում են, ինչ որ մարտիկ, ասում են, որ մարտունու շրջանում, դիրքերում, առաջնագծում զինվորները սնունդ ճունեն։ Ու պահանջում են, չեն պահանջում, ու խնդրում են, որ սփյուրքից իրանք փող, բան՝ տուտայ-սուտա sense բաներ։ Ես խնդրում եմ հնարավորինս երբ որ կհասնի պատկան մարմիններին ճշտեն արդյո՞ք կա մարտուն ու որևէ որևէ post կամ որևէտեղ որտեղ որև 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 որ, որև ունենք զինվոր սնունդ չկա իշտն ասած ես, ես դրան չեմ հավատում որտեվ եքան սնունդ են տարել արցախ որ ընդդեղ կարող է մի 5 տարի ոչ մեկ բան չառնի հերիքի բայց ամենայն դեպս ճշտենք եթե հասկանանք որ էսի պրովոկացիոն ինչ որ բանն է պատասխանը տանք սարդ ուտելու կռիվանում ի՞նչ անեմ Ինչ անեմ Ղազարյան ջան Միրզան գանեն առաջարկում ա որ ղեգամին պիցա տանեն իսկ թվում ա գայանջանը առանց քո խորթի դրան պիցան ո՞րնա դրան կաղա понչիկանոցի կակաոյից էլ տարածլնեն մի երկու բաժակ Եսօր մի հատ լավ օրինակ վերեց բանը, Ռուբեն Հախվերդյանը նայում էի, ասաց որ Ռուսաստանը մողես է։ Իսկ էت մենք բոլորըስ որոնք կծված էին Ռուսաստանին, փոչերն են։ Այսինքն որ մողեսին որ քաշում ես, դե փոçı փոխվումա, չէ՞, հետո ինքը գնումա նորից աճումա։ Էսին ընց իմ իջալոց մեջ βերեցի, ովքեր հասկացան, հասկացան, ով էլ չի ցավում, ինչ անեմ։ Այդքան է ժողովուրդ ջան, ասելիկս սրանով սահմանապակ փակեմ, ճիշտնասած եթերը նորից պետք է լիներ իմ շատ սիրելի Արփինեի հետ, բայց չգիտես ինչի չստացվóմ։ Արփինեն գրումա որ քննապարքերի խնդիր կա երեխի մոտ։ Արփին ջան, դու անվանական գրի voirs զորամասում, պետք չէ երեխուան ու գրես։ Դու գրիvoirs որ զորամասում, որտե դիրքերում։ Մենք բարձրացայինք այդ քննապարքը, այնքան քննապարքը դրսից եկե։ Ինչ թվումա, ինչքան էլ որ 17 հոգիակցուններ իրար հետ քնեն, էլի կավելանա։ Ես գիտեմ որ լիքը գողացել են, բայց էլի կավելանա։ Հա, մի բան էլ ասեմ։ Էդ որ դա բան է նստած, հացադուլ էդ բան է, էդ գյադեն։ Լսինային չեմ ասի, որ դուտես սոված սատկեսել, ես ցավում եմ, որ ես սկսել եմ հայ մասին, այսենց խոսալ ու սիրտս չի ցավում, կապչունի ինչ այ։ Բայց դաժե դու եթե դես սատկես, հավատում ես ու հետդ նաև Դամի հոգielը գազարագույնի շորերով ավելացեքողը հետը նայե սադկեն 17 ցուսակցությունները որոնց կան նստեն հացադุล ու 엘ի սադկեն մեր ոչ մի տեղը դրանից չի ցավալու հավատացած եք այ այդքան զզվել ենք զզվելիներ այդքան զզնից զզվել ենք Ու դրա համար մենք մեղավոր չենք դուք էլ գիտեք որ մենք մեղավոր չենք դուք մեզ 28 տարի ու ավել այնց է կար է որ մենք ձեզնից զզվենք եթե այս երկիրը լավ ապրեր եթե առաջ գնար եթե ես չթողeyim ինձ երեքին կարոտով գնայ դուրսը փող աշխատեի ինձ երեքի համար ես չեմ իմացը ոնց է իմ նարեկը մեծացը որտեվ առաջի 7-8 տարին անընդհատ դրսում եմ ապը Ես ոնց կարամ ձեզ մորանամ ու սիրեմ ո, ու այդ կարոտի վրով անցնեմ, ոնց կարամ։ Ես կարոտ եմ մնացել ինձ երեքին։ Դուք հասկանում եք, ես անձամբ չեմ կարա ձեզ սիրեմ։ Կարամ մեկ ու մեջ մարտիկ կան, որ հարգում եմ իրոք, չէ, այդ բան չի փոխվի այդ արիթով, բայց ձեզ սիրել բացարձակ։ Ձեզ թողել, որ դուք մտենաք ովև է աթորի անգամ դռնապանի կառավարությունում բացարձակ։ Եթե դուք նորմալ քոշակ տայեք մարդկանց նպաստառու վիճակից հանեիք, եթե աշխատատեղով ապահովեիք մարդիկ գնային, աշխատային, գլուխը կախ gain տուն իրանց գործին։ Մարդիկ թքած կունենային, թենդե ովա փոխվում, կառավարությունը փոխվում, վարչապետը փոխվում, պատգամավորը փոխի, գրողուսա, ոչ մեկին է չի հետա քրքրի, հասկանու՞մ եք։ Մարդիկ գազբավեն իրենց հանապազորի աշխատանքով, կգնային գործի, կգային տուն, ընտանիքով, դուք էս մարդկանց սոված եք ողը երկար տարիներ։ Ոչ թե որ այ հիմա կասեք աշխատող մարդը կաշխատի ժողովուրդ ես աշխատող մարդ եմ աշխատանք չկար։ Եվ նայև եթե կա բլոկային արը քեզ չէին ընդունում հասկանում ես ոչ մի տեղ որտեղ բոլոր տեղերը իրանք քաձերն էին իրանք դեպիլ երեխեքն էին իրանք փչացած բարեկամներն էին իրանք սիրուհիներն էին սիրուհիների աղբերն էին բլոկը արած հիմա էլա տենց։ Անձի ի՞նչ որ հիմա տենց չի։ Արարատի մարս պետարանը ձեզ վկա։ Բոլոր հարցերը པարզվելու են։ Բոլոր տականքները պատասխանատվության են ենթարկելու, եթե դաже Նիկոլը ձեզ պատասխանատվության չենթարկի իրա անznakazmovena dzbppzshshshshz չգիտեմ ի՞նչ, մենք ենթարկելու ենք, չկասկածեք։ Ու 엘իեմասում Աստված կանչեք, որ դուք օրենքով դատվեք։ Ձեր արած մեղքերի, ձեր արած սխալների, մարդասպանությունների, թալանի համար Աստված կանչեք, որ օրենքը ձեզ դատի։ Դուք էլ تنس դեռ հույս ունեք, որ հետո կարակ բեկանեք, հետո կարակ դիմեք, հետո կարան ձեզ ինչ որ բան զիջեն։ Ներումահասնում ամեն դեպքում դուք կարող եք ընդունել ձեր մեղքը ու հեշտ դուրս գաք դրա տակից բայց որ մենք ձեզ չենք ներել ու երբեք այդ հաստատա չկասկածեք ու ինձ դուք պատասխաններ ունեք տալու <li> <li> պատասխաններ ունեք տալու ինձ անձամբ ես իմ մասով եմ ասում ու իմ նման շատեր կան 70 գործարանին ողջույններ։ Հերթի տակա ձեր հարցը, շուտով կմոտիկանա։ Էսքան բարեկամներս լավ Yerevan-ի եթերը ձեր խնդրանքով, ձեր նամակների նամակների գրառումների արտյունքում կլինի Մոսկվայի մենկերոջ հետ Վահագի։ Շատ հետաքրքիր է լինելու, շատ հարցերից ենք տեղեկանալու, որ չգիտեինք։ Ա, հուսով եմ, որ կսպասեք մեզ։ Ես եթեր եք անեմ ժամը 9-ին, որովհետև Վարդան Ղուկասյանը ժամը 8-ին ադրե, իսկ մենք նայում ենք այդ եթերները։ Էսքանը ազգիս համբերություն, ուշ, միասնություն, հնարավորինս միասնություն։